Ես ուզում եմ տեղեկացնեմ եւս մեկ անգամ, որ այսօր կառավարությունը մի շատ կարեւոր որոշում է ընդունել գյուղատնտեսության հետ կապված, մասնավորապես անասնապահության, անասնաբուծության հետ կապված։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, գյուղաբնակ քաղաքացիները, ֆերմերները, եթե իրենց անասունները տանեն սպանդանոցային մորթ իրականացնելու համար, ապա 10,000 դրամով պետությունը փոխհատուցում է սպանդանոցային մորթի արժեքը։ Առաջին քայլը լինելու է առաջիկա օրերին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը պայմանագրեր կկնքի սպանդանոցների եւ համայնքների հետ, եւ այնուհետեւ այդ պրոցեսից հետո, հենց անմիջապես հետո մեր բնակիչները իրենց մորթը իրականացնելու համար կամ չեն վճարի, կամ կվճարեն շատ ավելի քիչ դրամ։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ մենք հարցումներ ենք արել, տարբեր գներ կային, 8000 դրամից մինչև 12-13,000 դրամ էր մեկ մորթի գինը, եւ պետությունը փոխհատուցելու է 10,000 դրամ։ Այսինքն, եթե արժեքը եղավ օրինակ պայմանական 11,000 դրամ, մեր քաղաքացին վճարում է միայն 1000 դրամ, դրա համար ինքը պետք է կտրոն ստանա եւ ինքը պետք է նաեւ ստորագրի, որ վճարել է ծառայության համար 1000 դրամ, մնացած 10,000 դրամը Հայաստանի Հանրապետության կառավարությունը կփոխհատուցի արդեն սպանդանոցին։ Այդ դրական նախագծի ներքո ես ուզում եմ մեր զրույցը սկսել շնորհավորանքով, պարոն Պապյան։ Այսօր Շուշիի ազատագրման օրն է, ինչի կապակցությամբ շնորհավորում ենք ձեզ։ Ուրախ եք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից եւ մեր ուժի քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջ քաշված իրական Հայաստանի քաղաքակրթական մոդելը եւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը ինքը պատասխանում է բոլոր հարցերին, թե բոլոր հարցերին, եւ ես ուրախ եմ, ուրախ կլինեմ եւ ուրախ եմ նրանով, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կնքի խաղաղության պայմանագրիր, Հայաստանում լինի վերջնական խաղաղություն եւ այլևս պատերազմներ չլինեն եւ մենք մեր հսկայական միջոցներն ուղղենք մեր երկրի, մեր բնակչության սոցիալական, կրթական եւ առողջապահական խնդիրների շարունակական բարելավմանը։ Այլ հարցեր ես ներողություն եմ խնդրում, ես ներողություն եմ խնդրում, ես հիմա եւս մեկ կարեւոր հայտարարություն ունեմ, չէ, ես եւս մեկ կարեւոր հայտարարություն ունեմ, որը ուզում եմ դրա մասին խոսել, որը վստահաբար մեր քաղաքացիների, դուք ինձ խանգարում եք, դուք ինձ խանգարում եք, որը վստահաբար շատ ավելի հետաքրքիր է այսօր մեր քաղաքացիներին։ Գիտեք, երկու օր առաջ բավականին մեծ եւ բավականին աղետաբեր կարկուտ է եղել Արմավիրի մարզում, մասնավորապես Արտաշատ համայնքի մի շարք գյուղերում։ Ես առաջիկա օրերին պլանավորում եմ այցեր հենց գյուղեր, տեղում կծանոթանամ ստեղծված իրավիճակին, այնուհետև կգույքագրենք խնդիրները, կգույքագրենք վնասների չափը, արդեն իսկ մոտավորապես գիտենք ինչի մասին է խոսքը։ Օրինակ, ամենամեծ վնասը ելակն է կրել, այնուհետև բանջարաբոստանային կուլտուրաները եւ համեմատաբար ավելի քիչ վնաս պտուղը, բայց կհասկանանք վնասի ծավալները, ինչպես նաև կհասկանանք այն մեխանիզմները, որով կփորձենք, օրինակ, փորձենք աջակցենք մեր բնակչությանը, որպեսզի իրենք այս դժվար իրավիճակից դուրս գան։ Ես ուզում եմ նշել, որ անցած տարի մենք եւս այդպիսի բարդ իրավիճակի առաջ էինք եւ այդտեղ շատ անհատական մոտեցումներ էինք ցուցաբերում։ Մի դեպքում փորձում էինք վարկային տոկոսադրույքների հետ կապված որոշակի երկարաձգումներ ունենալ, մի դեպքում այլ լուծումներ։ Ուզում եմ նշել, որ խնդիրը հիմա գույքագրման փուլում է։ Ես ինքս վաղը, մասնավորապես մայիսի 9-ին, պլանավորում եմ լինել գյուղերում, ինչպես նաև կիրակի օրը կլինեմ մեր գյուղերում եւ խնդրին մանրամասն կծանոթանամ շաբաթ կիրակի օրերը եւս, եւ որից հետո արդեն կհասկանանք ինչպիսի աջակցության մեխանիզմներ կկարողանանք կիրառել։ Պարոն Պապոյան, ԿՊ վարչության նիստերում էր Նիկոլ Փաշինյանը նույն լեքսիկոնով խոսում, նույն սպառնալից տոներով, հա, դիմում թիմակիցների անմեղության վարկածը շատ ժամանակ նաև խախտելով, եւ երեկ նաև հայտարարվեց, որ օրինակ, որ գյուղ գնում են, ասում են, ինչի էս ինչ մարդը նստած չի, ինչի է ինչ մարդը նստած չի։ Օրինակ, այդ մարդկանց անուններում լինում են ԿՊ-ականներ, որոնց անունները եւ զբաղվում են կոռուպցիայով, եւ ընդհանուր առմամբ ինչ գնահատական կտաք երեկ խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, այդ թվում եւ ընդդիմադիրներին արածե պատվալները լցնելու վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը երբեք չի խախտել որևէ մեկի անմեղության կանխավարկածը եւ բազմաթիվ անգամ դուք խանգարում եք, հիմա ելույթ եք ունենում, թե հարց եք տվել, որպեսզի ակնկալեք պատասխան։ Երբեք չի այդ կանոնը խախտել եւ այսօր էլ մի ելույթում տողատակով, այսպես ասած, դրա մասին մի քանի անգամ նշեց։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ գյուղ գնում ենք, այդ են ասում, հիմա լավ է, վատ է, չգիտեմ, բայց դա փաստ է, որ գյուղ գնում ենք, մարդիկ ոչ առաջին հերթին ոչ թե ասում են՝ «Այս ճանապարհը սարքեք, այս ջրագիծը սարքեք, դպրոցը վերանորոգեք» կամ «Էս արեք» կամ «Էն արեք», այլ ասում են՝ «Ինչի այդ մարդիկ մինչև հիմա կալանավորված չեն»։ Հիմա այդ հարց կարծում ինձ չպետք է ուղղեք։ Այդ հարց կարծում ինձ չպետք է ուղղեք։ Բայց դե կա, որ գնում ես, մարդիկ ասում են՝ «Այս իշխանությունը օր առաջ պիտի հեռանա»։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարություն է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ի տարբերություն նախորդ բռնապետական ժամանակաշրջանի եւ ռեժիմների, հիմա ազատորեն կարող են խոսել այն, ինչ ուզում են, եւ ազատորեն արտահայտել իրենց կամքը ընտրություններում այնպես, ինչպես ուզում են, եւ սա փաստ է, եւ ես հպարտանում եմ, երբ որ մեր քաղաքացիները նաեւ այդպես են խոսում։ Այդ խոսքի ազատությունից օգտվելով է Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիրներին անվանում համբալ, եւ ձեր նիստերին էլ օրինակ լսել այդպես խոսում, ձեզ այդպես համբալ ասած։ Ուրեմն ես կոչ եմ անում ձեզ կոռեկտ պահեք, կոռեկտ ուղղակի պահեք, ուրեմն չէ, ձեզ կարգին պահեք ու կոռեկտ պահեք։ Սա, այո, դուք էթիկայի բոլոր կանոնները դուք խախտում եք, ես ասում եմ ձեզ պահեք կոռեկտ ու կարգին։ Դե ուրեմն ձեր հարցերին չեմ պատասխանում, որովհետև դուք ոչ շնորհք ունեք, ոչ կոռեկտ եք ձեզ պահում, ոչ էլ կարգին։ Այլ հարցեր կան, այլ հարցեր կան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանի շնորհակալվածքը շնորհքի շրջանակներում էր ըստ ձեզ, թե ոչ։ Ուրեմն Հանրապետության վարչապետի արձագանքը շատ ադեկվատ էր այդ իրավիճակի եւ դրա հետ կապված ավել մեկնաբանություններ չունեմ։ Իմ գնահատականը դա է։ Այլ հարցեր ունեք, այլ հարցեր ունեք։ Հեղափոխական գաղափարների շրջանակներում է ատելության Հեղափոխական գաղափարի շրջանակում է, որ ամեն մի ժողովրդի կողմից գողության եւ ավազակության մեջ մեղադրվող չկարողանա ժողովրդի իշխանությանը ասի ինչ որ մտքով անցնում է, ու դրա եթե ասում էլ է, պիտի դա պատասխանը ստանա։ Պարզ է դա, պարզ է դա։ Շատ լավ։ Վրաստանի փոխվարչապետի հետ ի վերջո հանդիպեցիք, թե ոչ, եւ ինչպես է բեռնատարների հարցը, որոնք Ռուսաստանը ապրանք են տանում եւ դա Վրաստանում չի լացվում, բայց այնտեղ ստուգումներ է անցնում, այդ հարցը ինչպես է ի վերջո լուծվում։ Ես դուք եթե հետևել եք մամուլին, եթե հետևել եք մամուլին, եղել է ոչ միայն հանդիպում, այլ նաև եղել է բիզնես ֆորում։ Ես իհարկե հասկանում եմ, որ ձեզ ինչ որ մանր մուներ սկանդալային բաներ երևի ավելի շատ է հետաքրքրում, քան օրինակ, կներեք, քան օրինակ երկու բարեկամ եւ հարևան երկրների, երկու բարեկամ եւ հարևան երկրների մի քանի հարյուր, 300 գործարանների միջև B2B հանդիպումները, բիզնես ֆորումները, երկու հարևան բարեկամ երկրների բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպումները, դրանց շրջանակում որոշումները, եւ ես ուզում եմ նշել, որ մենք բավականին արդյունավետ հանդիպում ենք ունեցել եւ հանդիպման ընթացքում քննարկել ենք տարբեր ապրանքների անխոչընդոտ անցման հնարավորությունները, եւ ուզում եմ ուրախությամբ նշեմ, որ այս պահի դրությամբ գոնե վերջին զեկուցումով մի շարք ապրանքների հետ կապված որ կային խնդիրներ, մասնավորապես ալյումինի, ուրեմն ալյումինի փայլաթիթեղի, տեքստիլ արտադրանքի եւ ծաղիկների դեպքում այդ հարցերը լուծված են։ Մասնակի, շատ մասնակի լուծված են նաեւ կոնյակի սպիրտի հետ կապված հարցերը, բայց դրանք ամբողջական դեռևս չեն լուծված, շարունակվում են քննարկումները մեր գործարար համայնքի, Վրաստանի գործընկերների հետ, որպեսզի հասնենք լուծման։ Իսկ դուք վրացի գործընկերների չշտեք, ինչու է այդպիսի խնդիր առաջացել, որովհետև նախկինում չկար այդպես։ Բոլոր հարցերն էլ ճշգրտել ենք եւ աշխատանքային քննարկման մանրամասները նպատակահարմար չէ, որպեսզի ես այստեղ Մեր կողմից խնդիր կա, թե քաղաքական է, թե իրենց կողմից։ Ես նշում եմ, որ քանի որ մենք ունենք աշխատանքային քննարկում եւ աշխատանքային քննարկման մանրամասները առանց վերջնական արդյունքների հրապարակման չեմ կարող այստեղ հրապարակել։ Գործարարները շատ լավ տեղեկացված են բոլոր գործընթացներին եւ գործարարների հետ մենք շատ սերտ կապի մեջ ենք եւ ցավոք սրտի թե բարեբախտաբար չեմ կարող ասել, բայց գործարարները ձեր միջոցով տեղեկանալու կարիք չունեն, որովհետեւ իրենք ամեն ինչի մեջ ներգրաված են, իրենք ամեն ինչի մեջ ներգրաված են։ Ներողություն, ես կշտկեմ, իրենք մեր միջոցով տեղեկանալու Դուք մինչեւ խնդիրը բարձրաձայնում եք, մենք այդ խնդիրների մի մասը կամ լուծած ենք լինում, կամ լուծման կեսն է լինում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեր բլոկում ձեր բարձրացած խնդիրները զուտ ապահովում են հրապարակայնություն եւ ոչ մի բան ավել, որովհետեւ դուք մինչեւ բարձրաձայնում եք, մենք արդեն այդ աշխատանքի լուծման մեջ մինչեւ վերջ թաթախված ենք եղել։ Աշխարհի բոլոր հարցերը հնարավոր չէ լուծել, բայց մենք մի շարք հարցեր լուծում ենք, մի շարք հարցեր փորձում ենք լուծել, այնպես չէ որ ով է ասել, որ մենք բոլոր հարցերը կարողանում ենք լուծել։ Կան որոշակի քանակ, որոնք որ հանդիպման արդյունքում բաց է թողնվել եւ կա քանակ, որը դեռ այնտեղ կանգնած է։ Պարոն Պապյան, քանի որ խոսեցիք ժողովրդավարությունից, հեղափոխական արժեքներից, ազատ խոսքից եւ այսօր 7 տարի առաջ այսօր Նիկոլ Փաշինյանը, քանի որ ընտրվեց վարչապետ, այդ ժողովրդավարության եւ հեղափոխական արժեքների տիրույթում է գտնվում մարդ ծեծելը, ներողություն խնդրելը եւ շարունակել պաշտոնավարելը։ Օրինակ, իսկ ով է ծեծել։ Իսկ ով է Նորքի թաղապետը։ Ով է Նորքի թաղապետը։ Ձեր կոալիցիոն գործընկերը։ Քաղաքապետարան Երևանի ավագանու Շատ լավ, շատ լավ, այդ շատ կարևոր է, որպեսզի արձագանքենք, որ մեր կոալիցիոն գործընկերը, մեր կոալիցիոն գործընկերը, սա մեկ։ Երկրորդը, մենք դատապարտել ենք դա, մեզ համար դա ընդունելի վարքագիծ եւ կանոն չէ։ Սա մենք ես ես մենք չենք կարող այլ քաղաքական ուժի ներկայացուցիչի, մեկ այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ քաղաքական պատժի ներկայացնել բացառությամբ դրան տալը քաղաքական գնահատական։ Սա մեկ, ինչ վերաբերում է իրավական գնահատական, իրավական գնահատական միանշանակ կտրվի այդ ամեն ինչին, քաղաքական գնահատականը մենք տվել ենք արդեն եւ դա մեզ համար ընդունելի չէ եւ դատապարտելի է, եւ քաղաքական գնահատականի շարունակող գործողություն կարող է լինել եւ կլինել, եթե այդ մարդը լիներ օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, բայց մենք Սարգսյանը Նիկոլ Փաշինյանի կանգնեցրեց փաստի առաջ այն մասով, որ օրինակ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ նախկին պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը երբեմն դրսևորել էր հանրային պաշտոնյային ոչ պատշաճ վարքագիծ, մանդատը վայր դրեց։ Փարաքար խոշորացված համայնքի նախկին ղեկավարով քրեական գործի շրջանակներում էր, հա, ներգրաված, հրաժարական տվեց, որպեսզի միջամտություն չդիտի։ Առավել եւս այդքանից հետո այդ հարցը ինչ եք տալիս ինձ։ Ասում եմ ինչ եմ տալիս, որովհետև կանգնեցրել են փաստի առաջ մարդը, ով ծեծել է քաղաքացուն, ընդ որում ուղիղ եթերով, եւ անցնում է գործով, քրեական գործով, անցնում է ընդամենը ֆիզիկական ներգործություն կատարելու հոդվածով, շարունակում է պաշտոնավարել։ Եվ ընդամենը ասել է, որ սադրանք է եղել, սադրանքին պետք է չտրվել։ Հարգելի գործընկերներ, երեկ վարչապետը առավել քան մանրամասն եւ հստակ դրա մասին նշեց։ Հիմա ես ինչ եք տալիս մի հարց, որի լավագույն պատասխանը կարող է լինել երեկվա վարչապետի պատասխանը բառ առ բառ կրկնել է։ Չեմ ուզում, նույն պատասխանն է։ Նույն պատասխանը։ Ես հիշեցնեմ, որ նույն պատասխանը։ Քաղաքական թիմն է քաղաքապետարանում նշանակել այդ մարդուն, ինքն է նշանակել։ Ես ասեցի արդեն, մեր գնահատականը նշված իրավիճակին հետեւյալ նույնն է, չի փոխվել եւ չի էլ փոխվելու։ Եթե նախկինում այդպիսի դեպք լիներ, դուք հիմա ինչքան ակցիաներ կանեք, ինչպես առավոտից Ես կրկնում եմ, ես կրկնում եմ, մենք նման դեպքերին արձագանքում ենք, եւ եթե վերաբերվում է դա մեր կուսակցության անդամներին, արձագանքել ենք, որի մասին երկու դրվագ նշեցիք, բայց ավելի շատ դրվագներ էլ եղել, եւ կրկնում եմ, նախ նշեմ, որ ցանկացած դրվագ ինքը բնության մեջ կարող է տեղի ունենալ, բայց քաղաքական ուժերը հենց նաև նրա համար է, որ իրենք եւ քաղաքական գործիչները, որ իրենք եթե անգամ սովորական իրավիճակում նման դրվագ երբ որ անգամ տեղի ունենում, այդ մարդը կրում է կամ քաղաքական ուժը կրում է դրա պատասխանատվությունը։ Չեք կրել, ինչով եք կրել, հիմա դուք ինչով եք կրել։ Պարոն Պապյան, որ օրինակ տեսնենք Տիգրան Տեր-Մարգարյանի օրինակը, ասեն ծեծեց, ներողություն խնդրեց, շարունակեց պաշտոնավարել։ Ես կարծում եմ, որ մենք առավել քան բավարար պատասխանել ենք այդ հարցին եւ նորից կրկնում եմ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար բռնությունը անթույլատրելի է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար նմանատիպ վարքագիծը անընդունելի է եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքական պատասխանատվության է ենթարկել իր բոլոր այն անդամներին, ովքեր այս կամ այն կերպ նմանատիպ դրվագներում հայտնվել են իրենց կամքից անկախ կամ ոչ անկախ։ Դա անգամ էական չէ։ Սա Ինչու եք ներողություն դահլիճում հարձակվում ընդդիմադիրների վրա ու ծեծում, որտեղ դուք շատ եք։ Եթե բռնությունը անթույլատրելի է, այդպիսի դրվագներ կան, չէ՞, ուղիղ ես տեսել եմ։ Ինչ դրվագների մասին է խոսքը։ Իշխան Սաղաթելյանի վրա եք հարձակվել, Վահե Հակոբյանի վրա եք հարձակվել, Գեղամ Մանուկյանի վրա։ Եթե անթույլատրելի է, ինչ չեք այդ մարդկանց հետ։ Երեկ էլ էր Դրա մասով լսել եմ, չէ, չեք կարող, չէ, երգել։ Երբ Լսել եմ, չէ, 2021, չէ, 21-ից հետո Վահագն Ալեքսանյանը խածող հարձակում։ Այդ այո, դա դրվագ է եղել, երբ որ դա դրվագ է եղել, որտեղ մի վայրկյան դա դրվագ է եղել, որտեղ ամբիոնին կանգնած ազգային ժողովի նախկին պատգամավորը վիրավորական արտահայտություններ հնչեցրել եւ հարձակվել է, դուրս է եկել իր տեղից, հարձակվել է այլ պատգամավորների վրա եւ այդ պատգամավորները հույս ունենալով, որ այդ պատգամավորները չեն պաշտպանվի, բայց այդ պատգամավորները պաշտպանվել են, ընդ որում բավականին հաջող, հիմա որի արդյունքում հայտնի բաքսյորը ձեր կողմից շատ սիրելի, բավականին անցանկալի վիճակում էր հայտնվել։ Ես սիրելի բաքսյորներ չունեմ, բոքսով չեմ հետաքրքրվում, չնայած քիքբոքսի գնացել եմ ու կարատեի, պարոն Պապյան, բայց Վահագն Ալեքսանյան, չգիտեմ, սպորտաձև եւ մասնակցում, տիրապետում գնացել։ Շնորհակալություն։ Երևի թե գյուղատնտեսության մասին էլ հարցեր չկա։ Ես Ես։